Հանդիսատես եւ Ֆլորա։ Շնորհակալ եմ, անչափ սիրելիներս, շատ շնորհակալ եմ։ Ավետեսում նվիրեին։ Ով որ երգեց սկզբում ամենա։ Սա ձեզ։ Բայց մի բան ասեմ, էլի մի հատ արա նոր։ Սպասի մի բան անեմ, ավետ։ Ահա։ Ստացվե՞։ Դե կե Ֆլորա մոյով բան։ Ձեզ։ Ամենից շնորհակալություն, էլի արտահայտվել, եկեք այստեղ, որ նկարահանվենք էլ, լավ։ Տիկին Ֆլորա, անչափ շնորհակալ եմ այն մեծ գործը, որ դուք անում եք հայազգի համար ոչ մի գանձի, ոչ մի թագավորության, ոչ մի հարստության հետ համեմատելի չի։ Հայ ժողովուրդը հպարտ է ձեզանով, խոնարհվում ենք ձեր արած գործերի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ամեն մի այսպիսի գնահատական ինձ ուժ է տալիս, բարեկամներ։